Իրավաններն ամփոփում է անցնող շաբաթը։ Իրավական կարևոր իրադարձությունները մեր դիտանկյունից։ Իրավական շաբաթ։ Ողջույն, եթե դուք շաբաթվա ընթացքում զբաղված եք եղել եւ ժամանակ չեք ունեցել հետեւել օրվա լրահոսին, ապա այս թողարկումը հենց ձեզ համար է։ Մենք ընտրենք անցնող շաբաթվա կարևոր իրադարձությունները եւ դրանց մասին կպատմենք։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծի ընդունմամբ կբարձրանա վստահությունը դատարանների նկատմամբ, ինչ առավելություններ ու թերություններ ունի օրինագիծը։ Դերասան Վարդան Պետրոսյանի գործի քննությունը սկսվեց եւ հետաձգվեց։ Ես ձեզ կբացատրեմ, թե ինչու է հետաձգվելու դատը։ Որքան պետք է վճարել գող համարանից ձգվելու համար։ Կոռուպցիայի դեմ պայքարում կներգրավեն ՀԿՆ-ն ու ԶԼՄ-ները։ Մարզերում շարունակվում է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկումը։ Ցինցարող Լյուկ Ստեփանյանի աղմկահարույց գործով անպաստանյալի պաշտպանը միջնորդել է փոխել դատավորին։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակից ներկայացած Հայկ Վարդանյանը պնդում է խաբելու միտում չի ունեցել։ Առաջին ընթերցման ընդունվել է քնչական կոմիտեի մասին օրենքի նախագիծը։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագիծը գրեթե ամբողջությամբ փոխել է գործող օրենսգրքի տրամաբանությունը։ Օրինագծի մասին կարծիք են հայտնում արտադատության փոխնախարար Արման Թաթոյանը եւ փաստաբան Հայկ Ալումյանը։ 1999 թվականին ընդունված քրեական դատավարության օրենսգիրքն արդեն հնացել է Հայաստանի Հանրապետության կողմից վավերացված միջազգային պայմանագրերը, ինչպես նաեւ ստանձնած միջազգային պարտավորությունները չեն համապատասխանում գործող օրենսգրքին։ Նոր օրենսգրքի նախագիծ մշակելու նպատակով 2010 թվականին ձևավորվեց աշխատանք այն խումբ։ Արդարադատության փոխնախարար Արման Թաթոյանը վստահեցնում է, նոր օրենսգիրքը միանշանակ կնպաստի դատարանի հանդեպ վստահության բարձրացմանը։ Փաստաբան Հայկ Ալումյանը եւս նոր նախագիծն ընդհանուր առմամբ հաջողված է համարում։ Այնուամենայնիվ, նախագծի դրույթներից մեկը ցուցմունքների դեպոնացումը բուրըն քննարկումների առարկա դարձավ։ Մեղադրյալի ցուցմունքը դեպոնացված, խոստովանական ցուցմունքը ինքն ընդհանրապես ապացույց է լինելու եւ մեղադրելը հնարավորություն ունենալու հրաժարվել դրանից դատարանում։ Միայն դեպոնացված ցուցմունքը, խոստովանական ցուցմունքը չի կարող անձին դատապարտելու հիմք հանդիսանալ։ Սա շատ կարեւոր է։ Փաստաբանն այս դրույթը վիճահարույց է համարում, ըստ նրա, այն, որ մեղադրյալը եկել եւ դատարանում որևէ բան է ասել, դեռևս երաշխիք չէ, որ ասվածն իրականության հետ որևէ կապ ունի։ Այսօր դատարանները դեռևս այն անկախ դատարանները չեն, որոնց առջև ասված խոսքը կարելի լինի գնահատել որպես, ասենք, անկաշկանդ տրված մի հայտարարություն, հա։ Մենք բոլորս դա լավ գիտենք, որքան դատավորներ, որոնք 10, 20, 30 տարի քրեական գործեր քննելով դեռ մի հատ արդարացման դատավճիռ կայացրած չկա։ Քրեական դատավարության նոր օրենսգրքի նախագծի հայեցակարգային դրույթներից մեկը դատարանակենտրոն դատավարության ապահովումն է, դրա հիմնական նպատակը նախաքննության ծանրությունը թեթևացնելն է։ Ամեն դեպքում դատարանի դերը մեծացնելու մասին է խոսքը։ Խոսքը նաև նրա մասին է, որ ավել ուժեղացվեն կողմերի հնարավորությունները, նաև դատարանում մրցակցության սկզբունքի առավել լիարժեք դրսևորման հնարավորություն ապահովի, եւ մենք այսօր արել ենք դա։ Հայկ Ալումյանի կարծիքով դատարանակենտրոն դատավարությունը ստվերից կհանի այն, ինչն այսօր որպես կանոն ստվերում է, ըստ փաստաբանի, ինչքան այդ ստվերից շատ մաս տեղափոխվի դատարան, այնքան քիչ կլինեն չարաշահումները։ Արման Թաթոյանի հավաստմամբ նախագիծը լայն հնարավորություններ է ընձեռում պաշտպանական կողմի համար։ Պաշտպանի կողմից կամ պաշտպանության ընդհանրապես կողմի համար հնարավորությունն է ներկայացնել ապացույցներ գործին կցելու եւ հետազոտելու համար։ Միանգամից ապացույցներ։ Այսօր այդպես չէ։ Այսօր ամբողջը կախված է քննիչի կամ վարույթն իրականացնող մարմնի հայեցողությունից միջդատական վարույթում, եւ դրանք ինքնին ապացույց չեն համարվում։ Նոր օրենսգրքով դրանք արդեն համարվելու են ապացույց եւ կցվելու են գործին։ Հետագայում, որպեսի դատարանը դրան գնահատելու հնարավորություն ունենա արդեն դատաքննության շրջանակներում։ Այս հարցի վերաբերյալ փաստաբանի դիրքորոշումն այլ է, խնդիրը ոչ թե նյութը գործին կցելն է, այլ հետագայում գնահատելը։ Նոր օրենսգրքի նախագծի կարևոր փոփոխություններից մեկը այլ ընտրանքային խափանման միջոցների կիրառումն է, որոնք կարող են հանդես գալ նաև համակցված։ Կալանավորումը կիրառվում է բացառապես այդ դեպքում, երբ մյուս խափանման միջոցները չեն կարող իվիճակի չեն, այսպես, կանխելու անձի անօրինական վարքագիծը։ Իսկ կալանտրանքային խափանամիջոցները կալանքին, դրանք նորերն են ունենք և դրան շրջանակը ընդարձակ է։ Տնային կալանք, վարչական հսկողություն, բացակայելու արգելք, գրավ, երաշխավորություն, դաստիարակչական հսկողություն, հսկողության հանձնել, զինվորական, այսպես, հսկողության հանձնելը։
Հայկ Ալումյանի խոսքով փոփոխությունը ինչ որ առումով կարող է դրական ազդեցություն ունենալ, սակայն մեզ մոտ խնդիրը ոչ թե օրենսդրական է, այլ գաղափարական։ Այսօր էլ օրենսգիրքը կալանքի հետ կապված խնդիրները, հիմիկվա օրենսգիրքը բավականին լավ է կանոնակարգում, ինչ վերաբերում է կալանքին, մենք ունենք ոչ այդքան օրենսդրական պրոբլեմ, որքան մարդկային ֆակտոր։ Եվ ես վստահ չեմ, որ այդ մարդկային ֆակտորը, այդ մարդկային գործոնը կփոփոխվի օրենսգրքի փոփոխությամբ։ Փաստաբանը միաժամանակ նշեց, նախագծում առկա է մի նորմ, որը ըստ նրա շատ վտանգավոր է։ Կալանքների հետ կապված մի շատ լուրջ խնդիր կա։ Առաջին անգամ մեկ ամսով անձին օրենսգիրքը թույլ է տալիս, նախագիծը թույլ է տալիս կալանավորել զուտ այն պատճառաբանությամբ, որ ինքը մեղադրվում է ցանր կամ առանձնապես ցանր հանցագործության կատարման մեջ։ Հիշել նորմի գործունեությունը ըստ Ալումյանի շատ կարճ կտևի, եթե հեղինակներն այն չփոխեն, ապա որոշ ժամանական սահմանադրական դատարանն այն հակասահմանադրական կճանաչի։ Փաստաբանն օրենսգրքի վերաբերյալ ևս մեկ նկատառում արեց, եթե ինքը լիներ աշխատանքային խմբի անդամ, ապա կսահմաներ հետևյալը՝ ցանկացած ապացույց, որը հավաքվում է միջնադատական վարույթում, անմիջապես ներկայացնել նաև պաշտպանին։ Կոտայքի մարզի ընդհանուր իրավասության դատարանի Աբովյանի նստավայրում սկսվել է դերասան Վարդան Պետրոսյանի գործի քննությունը։ 2013 թվականի հոկտեմբերին Եղվարդ Երևան ավտոճանապարհին տեղի ունեցած ավտովթարից հետո, երբ զոհվել են երկու երիտասարդներ, BMW-ի վարորդ դերասան Վարդան Պետրոսյանին մեղադրանքի առաջադրվել ճանապարհային երթևեկության և տրանսպորտային միջոցների շահագործման կանոնները խախտելու համար, որն առաջացրել է անզգուշությամբ երկու և ավելի մարդու մահ։ Աբովյանի դատանում դերասան Վարդան Պետրոսյանի գործի քննությունն է, դատին չի ներկայացել Վարդան Պետրոսյանի պաշտպան Նիկոլայ Բաղդասարյանը։ Դատավոր Վաղինակ Մկրչյանն ընթերցում է Նիկոլայ Բաղդասարյանի ներկայացած դիմումը, նախընտրել է հետաձգել դատական նիստը հիմնավորմամբ, թե այդ ժամին այլ դատական նիստի է, բացի այդ Ֆրանսիայից երկու պաշտպաններ պետք է գան գործի ներգրավելու համար։ Խնդրում եմ դատարանին հաշվառելով այդ փաստը, որ այսօր իմ փաստաբանի դատի է, և իմ դատական պաշտպանության ներկայանում են նաև ֆրանսացի փաստաբաններ, որի կարիքը ես ունեմ հետաձգել դատը մինչև նրանց գալու ժամանակ։ Մեղադրող դատախազ Արթուր Սարգսյանը նախնշեց, իր կարծիքով պաշտպանի դատարան չներկայանալը նպատակ ունի ձգձգելու դատական նիստերը, ապա հետաքրքրվեց. Նախաքննության ժամանակ 5 պաշտպան է եղել գործում, ինչու նրանցից ոչ մեկը չի ներկայացել։ Նույն հարցներ հետաքրքրում նաև տուժողների և տուժողների իրավահաջորդների ներկայացուցիչ Ռուբեն Բալոյանին։ Այսօր մենակ շեշտվեց Նիկոլայ Բաղդասարյանի անունը որպես պաշտպան, բայց իրականում կա ևս 4 պաշտպան։ Եթե 5 պաշտպանն էլ միևնույն ժամանակ չեն ներկայանում, սա ինչ է նշանակում? Միտումնավոր ձևով դատաքննությունը ձգձգել, այսինքն կողմը հաշվի չի առնում տուժողների հոգեկան վիճակը։ Պաշտպան Նիկոլայ Բաղդասարյան իրավաբաններին ավելի ուշ փոխանցեց, նախաքննության ժամանակ որոշ փաստաթղթերի պատճենները ստանալիս նախաքննության մարմինը համառորեն չի տրամադրել դրանք, ապա նշել է, կարող են թույլատրել 1-2 օրում արտագրել 120-130 էջից բաղկացած փաստաթղթերը։ Միայն այդ ժամանակ ստիպված են եղել դիմում ներկայացնել գործին ևս 4 պաշտպան ներգրավելու համար, որոշել են 5 պաշտպաններով արագ արտագրել փաստաթղթերը։ Այդ դիմումից հետո նախաքննության մարմինը ելք չունենալով տրամադրել է նյութի պատճենները։ Դեպքից հետո մյուս 4 փաստաբաններն այս գործով չեն մասնակցել ոչ մի դատավարական կամ քնչական գործողությունների։ Մինչ դատավորը կորոշեր հետաձգել դատական նիստը թե ոչ, Վարդան Պետրոսյանը խոսքի իրավունք խնդրեց դատարանից։ Նախ առաջին երկրում դիմել դուժացնել, և իմ պատասխանն ավելի շատ ուղղված է ձեզ, Արգել Հակոբյանը։ Եվ ես ձեզ կբացատրեմ, թե ինչու է հետաձգվելու դատը։ Իմ պատասխանը ուղղված չի ոչ դատախազին, ոչ ձեր պաշտպանին։ Դատավորը ընդհատեց նրան, միջնորդության քննարկման ընթացքում հայտարարությամբ հանդես գալուց պետք է դիմել դատարանին, քիչ անց դատավորին ընդհատեց տուժող Հայկ Հակոբյանը։ Դատավորը նկատողություն արեց, առանց իր թույլտվության ոչ ոք իրավունք չունի խոսել ու խանգարել դատական նիստը, տուժողը ներողություն խնդրեց, վերջում ավելացրեց. Հաշվի առնելով պաշտպանի չներկայանալու հանգամանքն ու նրա ներկայացրած դիմումը, դատավորը հետաձգեց դատական նիստը, Վարդան Պետրոսյանին տեղափոխեցին դատապարտյալների հիվանդանոց։
2013 թվականի սեպտեմբերի 18-ից բարձրացել են գոլդ համարնիշների հատկացման գները։ Այսօր օրինակ 77 TT 777 համարնիշը ձեռք բերելու համար պետք է վճարել 8 միլիոն դրամ, նախկին 5 միլիոն դրամի փոխարեն։ Մարզում շարունակվում է կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի իրազեկումը։ Այս շաբաթ ծրագիր իրականացնողները եղել են Շիրակ և Գյուղարքունիքի մարզերում։ Քանի դեռ ապօրինի հարստացումը չի քրեականացվել, կոռուպցիայի դեմ պայքարի արդյունավետության մասին խոսք լինել չի կարող։ Դրա պայքարին պետք է միանան նաև քաղաքացիական հասարակության կազմակերպություններն ու ԶԼՄ-ները։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիան գործընկեր կազմակերպության ինֆորմացիայի ազատության կենտրոնի հետ շարունակում է մարզերում իրազեկել նոր մեկնարկած կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի մասին։ Հերթ այս անգամ Շիրակի և Արագածոտնի մարզերի քաղաքացիական հասարակության կազմակերպություններին էր։ Ինչպես գիտեք, մենք ունենք ազգային ծրագիր, որը ավարտվել է, նորը դեռևս մշակման փուլում է կոռուպցիայի դեմ ուրեմն պայքարի։ Եվ հուսով ենք, որ այս մեկ ծրագրի մեջ քաղաքացիական հասարակության կազմակերպությունները կունենան ավելի լուրջ ներդրում։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագրի շրջանակներում նախատեսվում է անցկացնել հակակոռուպցիոն ուսուցումներ քաղաքացիական հասարակության կազմակերպությունների և զանգվածային լրատվության միջոցների համար, ապա ուսուցում անցկացնեին տրամադրել փոքր դրամաշնորներ մոնիթորինգի լրագրողական հետաքննական ծրագրի իրականացման համար, ստեղծել հակակոռուպցիոն կոալիցիա, մոտեցնել կառավարության և ԿՀԿ-ների տեսակետները անկախ միասնական հակակոռուպցիոն մարմնի ստեղծման և ապօրինի հարստացման քրեականացման հարցերի վերաբերյալ։ Վերջին տարիներին քաղաքական առաջնորդները Հայաստանում բազմիցս պատրաստակամություն են հայտնել պայքարելու կոռուպցիայի դեմ, մասնավորապես իրենց հանրային ելույթներում ու հայտարարություններում։ Հայաստանի երիտասարդ իրավաբանների ասոցիացիայի կողմից Հայաստանն դեմ կոռուպցիայի շարժման շրջանակներում գործարկվող Գեղարքունիքի հակակոռուպցիոն կենտրոնն է։ Մարզում գործող ՀԿ-ներին ու ԶԼՄ-ներին ներկայացնում են կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը։ Բազմակողմանի բառը շատ տեղին է ընտրված, այսինքն փորձում ենք տեսնել յուրաքանչյուր հասարակական կազմակերպություն կամ ԶԼՄ-ի ներկայացուցիչ, որքանով կարող է այս շատ լուրջ գործին խթանել, նպաստել, իր փոքրիկ լոման, ավանդը ներդնել։ Կոռուպցիայի դեմ պայքարի բազմակողմանի խթանում ծրագիրը ֆինանսավորվում է Եվրոպական միության կողմից, 3 տարվա բյուջեն կազմում է 650,000 եվրո։ Սինցարող Լյուք Ստեփանյանի աղմուկը հարույց գործով անբաստանյալի պաշտպան Երեմ Սարգսյանը ինքնաբացարկի միջնորդությունը ներկայացրել դատարան։ Քանի որ դատական դիստերի ընթացքում բազմիցս ոտնահարվել են դատարության մասնակիցները այդ իրավունքները, բազմիցս վիրավորանքներ ըստ պարտադրիքներ են հնչել անբաստանյալի և նրա պաշտպանների նկատմամբ, որոնց պատճառով էլ բազմիցս ընդհատվել են դատական դիստերը, ուստի դատանը գոն է 26/02/2014 թվականին կայացած դատական դիստի ընթացքում տեղի ունեցած իրադարձությունից հետո ուղղակի պարտավոր է որոշում կայացնել դրընթաց դատական դիստ անցկացնելու մասին։ Դատավոր Զոյա Զաքյանը մերժել է ինքնաբացարկի մասին միջնորդությունը։ Ազգային անվտանգության ծառայության աշխատակից ներկայացած Հայկ Վարդանյանը ցուցմունք է տվել դատարանում։ Ըստ նրա գումար վերցրել է, սակայն չի փորձել խաբելու տարեկացիներին, պարզապես չի հասել իրականացրել խոստումը։ Հնդկաստանի 7 և Նեպալի 2 քաղաքացիներից խարդախությամբ առանձնապես խոշոր չափերի գումար վերցնելու մեջ մեղադրվող Հայկ Վարդանյանը դատարանում ցուցմունք տվեց։ Նա հերքեց առաջադրված այն մեղադրանքը, որ ինքը փորձել է խաբել օտարերկրացիներին, ըստ անվաստանյալի խաբելու միտում ընդհանրապես չի ունեցել։ Գումարը տարածելու ասել են 10 օրվա մեջ։ Սակայն մի քանի օր անց նրան ձերբակալել են կաշառք վերցնելու համար և խոստացածն ավարտին հասցնել չի կարողացել։ Հայկ Վարդանյանը դատարանին պատմեց, որ ինքնօտարերկրացիների հետ որևէ պայմանավորվածություն անձամբ չի ունեցել, անգամ չի էլ հանդիպել։ Բոլոր հարցերով զբաղվել է գործով որպես ՎԿ-ի ներգրավված Արայիկ Պետրոսյանը։ Անբաստանյալը հերքեց նաև այն փաստը, որ վիզաներն ինքն է կեղծել։ Նշենք, որ նախաքննական ցուցմունքի համաձայն Հայկ Վարդանյանը ծանոթացել է մի վրացի տղամարդու հետ Կոտե անունով, ով Շենգենյան երկրների մուտքի արտոնագրեր է պատրաստում և դրանցով անձանց Վրաստանից ուղարկում դեպի Եվրոպական երկրներ։ Հայկը հենց նրա օգնությանն էլ դիմում է։ Կար ժամանակ անց Կոտեն հետ է վերադարձնում Նեպալի 2 և Հնդկաստանի 7 քաղաքացիների անձնագրերը արդեն վիզաներով։ Դատավոր մնացական Մարտիրոսյանը նախաքննական ցուցմունքի հրապարակումից հետո որոշեց դատական նիստը հետաձգել, հաջորդ նիստին ՎԿ Գագիկ Աբրահամյանի ներկայությունն ապահովելու նպատակով։
Առաջին ընթերցման ազգային ժողովն ընդունել է քնչական կոմիտեի մասին օրենքի նախագիծը։ Օրինակցին կողմը քվյարկել 71 պատգամավոր, դեմ 2-ը ձեռնպահ 37-ը։ Դեմը քվյարկել Հայաստանի ազգային կոնգրեսի պատգամավորներ Հրանտ Բագրատյանն ու Նիկոլ Փաշինյանը։ Եթե մենք բոլորս դեմ քվյարկենք, Աղան Հովսեփյանը աշխատանք չի ունենա եւ կմնա գործազուրկ եւ կդառնա բավականին երիտասարդ թոշակառու։ Եվ երբ որ դառնա բավականին երիտասարդ թոշակառու, համոզված եղեք, մի քանի ամսից նա կնկատի, թե ինչպեսի հրեշավոր եւ կոռումպացված համակարգ է Հայաստանի դատախազության համակարգը, թե ինչպեսի հրեշավոր մեթոդներով են Հայաստանում վարում նախաքննությունը։ Եվ երբ որ այս ամենը նկատի, նա միանգամից կդառնա մարդու իրավունքների պաշտպանության, արդարության, ազատության մարտիկ, կսկսի պայքարել հանուն իշխանափոխության։ Դեմ եմ քվյարկում, որպեսզի Աղբան Հովսեփյանը ի վերջո միանա հանուն ազատության, արդարության, մարդու իրավունքների, ժողովրդավարության, սահմանադրական իրականության, հանուն պայծառ ապագայի մղվող պայքարին։ Ի վերջո, ումից է պակաս Հայաստանի Հանրապետության նախկին գլխավոր դատախազ, արդարադատության պետական խորհրդական Աղբան Հովսեփյանը։ Ահա այն ինչ անասնացրել է իրավական շաբաթը ձեզ համար, իրացրեք իրազեկ լինելու, ձեր իրավունքը կհանդիպենք մյուս շաբաթ։